Ինչը կհաղթի կյանքում հերոսին, թե չլինեն կինն ու գինին։ Բարև ձեզ։ Ինչպես ասում էր մեծ շանսոնյե Շարլ Ազնավուրը, հայկական գինու առանձնահատկությունն այն է, որ զգում ես այն, ինչը կարող արտահայտել բառերով։ Եվ իսկապես, գինու համն ու հոտը բառերով նկարագրելն անհնար է։ Եթերում հանրային վարկանիշն է։ Գինին մարմնի համար դեղ է և կարող է մարդկանց իսկապես երջանիկ դարձնել։ Հայոց բնաշխարհն ազուգական խաղող ու գինի ստանալու ի վերուստ տրված շնորհ ունի։ Համաձայն աստվածաշնչյան հայտնի պատմության, Հայաստանը հանդիսանում է խաղողագործության և գինեգործության բնօրրան։ Աշխարհում կան բազմաթիվ հրաշալի ու գեղեցիկ լեգենդներ գինու մասին, սակայն ամենահինը աստվածաշնչյան պատմությունն է։ Հանրային վարկանիշի եթերում այսօր կանդրադառնանք գինեգործության ոլորտին։ Այստեղ արժե փաստել, որ Հայաստանը եղել է խաղողագործության և գինեգործության հնագույն բնօրրանը։ Գիտական փաստերը վկայում են նաև խաղողի հայկական ծագման մասին։ Եվ իզուր չէ, որ ֆրանսիացիներն ասում են՝ գինի ստեղծեցին հայերը, գույները դարձրին այն բիզնես, իսկ ֆրանսիացիները պարզապես արվեստ։ Բոլորս կհիշենք, որ հայկական գինեգործության վերաբերյալ ամենացնցողված հայտումներն արվել են ավելի քան մեկ տասնամյակ առաջ, երբ հայ, ամերիկացի և իռլանդացի հնագետները Հայաստանի հարավում հայտնաբերեցին աշխարհում ամենահին 6000 տարվա պատմություն ունեցող գինեգործարանը։ Պեղումների ընթացքում հայտնաբերվեցին նաև խաղող ճզմելու գործիք, կավե կճուճ, գինի խմելու գավաթ։ Այսօր խոսելու ենք գինու արտադրության ավանդական մեթոդների մասին։ Այժմ կներկայացնենք հայկական ժամանակակից գինեգործության խորհրդանիշ դարձած մի գինեգործական ընկերության կողմից արտադրվող ավանդական գինիների և նոր տեսականու մասին։ Կբացահայտենք ինչ պայմաններում է հնարավոր դառնում այս անուշաբույր ըմպելիքն արարել ու հասցնել անմիջապես սպառողին։ Ընկերությունն առաջատարն է որակյալ գինու սպառման շուկայում, ինչպես և հայկական գինու արտահանման ոլորտում։ Այստեղ վաղուց զարկ է տրված գինու արտադրության ավանդույթների զարգացմանը, պահպանմանը և հզորացմանը։ Պռոշյանի կոնյակի գործարանի արտադրած գինիները հայտնի են ինչպես Հայաստանում, այնպես էլ նրա սահմաններից դուրս։ Այժմ կկատարենք հետաքրքիր շրջայց, ծանոթանալու համար որակյալ ու համեղ գինու ստեղծման արարման ողջ պատմությանը։ Կանդրադառնանք հատկապես ֆրունզի գինու նոր տեսականին։ Այժմ գտնվում ենք Պռոշյանի կոնյակի գործարանի հնեցման մառանում և այժմ սիրով կողջունենք գործարանի գլխավոր տեխնոլոգ Ալբերտ Ներսիսյանին։ Կցանկանայի, որպեսզի հաղորդաշարի շրջանակներում խոսեիք ֆրունզիկ գինիների նոր շարքի մասին, կոնկրետ ինչ առանձնահատկություններով է առանձնանում այս գինու տեսականուն, ինչ արտադրական գործընթաց է անցնում և ինչով է տարբերվում ավանդական գինիներից։ Սկսենք մեր ֆրունզիկ ոսկեհաց սպիտակից, ամենակարևոր առանձնահատկություններից, որը պետք է նշել, մի քանի օր առաջ միջազգային Weintrop-ի Բեռլին միջազգային մրցույթում արծաթե մեդալի արժանացավ, որը մեծ ձեռքբերում էր մեր համար։ Գինու յուրահատկությունը կայանում է նրանում, որ գինին պատրաստված է հայկական սորտով, մեր ապորիգեն հայտնի ոսկեհաց սորտով, բայց ամբողջ տեխնոլոգիան ներդրված է եվրոպական տեխնոլոգիայով և այդ ամբողջ արտադրական ընթացքը, ամբողջ գինու պատրաստման, խաղողի մթերումից մինչև վերջ հսկողությունը կատարում է եվրոպական ստանդարտներին համապատասխան և արդյունքը մենք ստացանք, որը մեծ ձեռքբերում է մեր համար, մեր գործարանի համար։ Իսկ կոնկրետ մրցանակի ինչ արտադրական չափորոշիչների պահպանման արդյունքում է արժանացել։ Մրցանակը քանի որ շեշտեցի միջազգային ամբողջ աշխարհով մեկ գինու մրցույթ է, որը կազմակերպում է OIV-ն, այսինքն գինու համաշխարհային միջազգային կոմիտեն, տենց է կոչվում այդ միջոցառման կողմից, ինքը որակից սկսված, իր քանակից, ամեն ինչ, բոլոր կրիտերիաները հաշվի առնելով կատարվում է այդ մրցույթը ու ինքը փակ համպես է
որին մասնակցում են 400-ից 500-ից ավել ժյուրիներ տարբեր աշխարհի տարբեր մասերից եւ Հայաստանից ներկայանալով Հայաստանից շահել արծաթե մեդալ շատ մեծ հաջողություն էր մեր համար։ Սպիտակի մասին մի փոքր խոսենք, ինքն առանձնանում է իր թեթևությամբ, հաճելի թթվությամբ, որը շատ համադրելի են իրար հետ այդ երկուսը միասին։ Ինքը ամենօրյա թարմացնող շատ հետաքրքիր փնջող գինի է, որը խորհուրդ է տրվում մանավանդ այս ամառային շոգ եղանակներին, երեկոները վայելել այս գինին, ինքը թարմացնող ոգևորող հատկություն ունի շատ մեծ։ Ֆրունզիկ արենին պատրաստված է արենի խաղողից, նույն սպիտակի պատրաստման տեխնոլոգիայով, նույնպես ինքը, քանի որ գիտենք ռոզեն ավելի ունիվերսալ գինի է, այսինքն ինքը եւ ունի այդ թարմացնող սպիտակին բնորոշ հատկությունները, ունի կարմիրից վերցրած առանձնահատկություններ, երկուսի ոնց որ միախառնումը լինի, ու դրա հաշվին էլ ինքը թե որպես երեկոյան էլի ժամանցային գինի, որը ավելի թեթև է, ավելի թարմացնող է, թե կարող է լինել համադրել հետաքրքիր ուտեստների հետ, ինչպիսիք են ինչ-որ թռչնամսերի հետ շատ հետաքրքիր համադրություն ունի, սպիտակ ձկան հետ շատ հետաքրքիր համադրություն ունի եւ ֆրունզիկ կարմիրը, որ ինքը արդեն ավելի ծանր, ավելի հասուն գինի է, պատրաստված է, ինչպես ասեցի, արենի եւ անչելոտասորտերից, արենին գիտեք մեր երկրի մեր բոլորի բարձրանքն է, ասենց ասած, արենի սորտը իր յուրահատկություններով, իր համային, իր որակական եւ մենք օգտագործելով անչելոտա բլենդը իրան ավելի կլորացրել ենք, ավելի զարգացրել ենք այդ գինին ու իր ամենակարևոր առանձնահատկություններից մեկը, որ խմորումից սկսած մինչև գինու պատրաստման ամբողջ գործընթացը իր շփումը միշտ եղել է կաղնու տակառի հետ, այսինքն խմորումից սկսած, խմորման process-ից սկսած արդեն կաղնու հետ շփվել է եւ իհարկե վերջում 1 տարի հնեցում է կատարվել տակառների մեջ, բացի տակառային հնեցումը 6 ամիս է շշային հնեցում է կատարվել, որից հետո նոր դուրս է գալիս շուկա վաճառքի։ Իսկ արդեն կարմիր գինին ու որպես հնեցված գինի նախ ամենաառաջինը խորհուրդ է տրվում խմել դեկանտով եւ ավելի մսային ուտեստների հետ, կարմիր մսերի, ավելի յուղային մսերի, գառան մսի հետ է շատ հետաքրքիր համադրվում։ Ես ինքս հասրեցի արդեն ճաշակել ձեր մեր փաղամգին ուտեսականին, կցանկանայի, որպեսզի սպառողին տեղեկացնենք, որտեղից իրենք կարող են ձեռք բերել եւ ամբողջնել գինու համար ֆրունզիկ։ Ֆրունզիկ գինու տեսականին վաճառվում է բոլոր սուպերմարկետներում, ինչպես նաև բոլոր մասնագիտացված գինու խանութներում, քաղաքի լավագույն ռեստորաններում, գինու բարերում, բոլոր տեղերում կարող եք արդեն վայելել եւ շուտով արդեն վաճառքում կլինի, որը նորույթ է, ֆրունզիկ ռոզեն, որը նորույթ է շուկայում եւ մի քանի օրից արդեն բոլոր խանութներում եւ նույնպես ռեստորաններում կարող եք վայելել։ Հայաստանում ավանդաբար յուրաքանչյուր տարի կազմակերպում են գինու փառատոն, ցանկանայի տեղեկանալ ձեր արտադրանքը եւս ներկայացված է լինելու հայ սպառողի դատին։ Իհարկե, ինչպես ամեն տարի, այս տարի մենք նույնպես հունիսի 4-ին եւ 5-ին մասնակցելու ենք Երևանի գինու օրերին, որը անձամբ ինձ համար որպես գինեգործ դա մեծ տոն է, թե ուրախության, թե գինու հյուրասիրելի, գինու վայելելու, ներկայացնելու եւ այս տարի փորձում ենք ել ավելի շքեղ ներկայացնելու մեր նորույթները ամբողջ եւ հունիսի 4-ին եւ 5-ին բոլորից սիրով կսպասենք Սարյան փողոցում։ Գինու պատրաստումն իրական արվեստ է եւ պահանջում է ճշգրտություն, համբերություն ու ժամանակ։ Դրանում համոզվեցինք ինքներս։
Գինու համտեսումն իրական բույրի գնահատումն է։ Ըմպեկ նրբահամայց գինիները, որոնք ծնունդ են առնում երկրի բնական հարստություն համարվող խաղողի վազերի ամենահամեղ տեսակներից։ Ըմպեք եւ ճաշակեք ամենահամեղը։ Իմ այսօրվա գեղեցիկ դիմահարդարման եւ արսահարդարման համար շնորհակալ ենք Nane Makeup Studio-ին։ Այն գտնվում է Վաղարշան 24 հասցեում։ Իսկ այսօրվա մեր տարազների տրամադրման համար շնորհակալություն Տրեղ Խաունտին, որը գտնվում է Tashi Street Shopping Gallery գետնացումային հատվածում։ Կհանդիպենք հաջորդ 5 շաբթի նույն օրը, նույն ժամին։ Առողջ եղեք, կհանդիպենք։ Կհանդիպենք։